Şunu zoğuburtu. Norice masum. Yegervin çeto. Asımı Türkiye'yi mabruma. Esken harül hazar hay. Բայց հարց չի տալիս ոչ մեկը, ի՞նչ կրոնի տակ ապրում, ի՞նչ պասպորտի տակ ապրում ու ի՞նչ լեզվով է խոսում։ Մենք արցախցիներս խոսելու ենք հայերեն, մենք արցախցիներս տանելու ենք մեր կրոնը ու մենք հաղթելու ենք մեր ապագանը կերտելու ենք։ Թո ոչ մեկի մտքով չասնի ու ոչ մեկը թուղթ չի կարելու ստորագրի, նորից եմ ասում, հարգելի ժողովուրդ, մենք ամեն մեկս պիտի մեզ նվիրաբերեք մեր հարևիկին, անուն մեր հերոս տղորցին, որ արյուն է թափել մեր տեղ ապրելու, ոչ մեկս իրավունք չունեք այդ տղորցավածը տափկոխեք, չի կարելի, աչքերը բացեք, միջև վերջ պիտի գնաք ու պայքարեք, եթե ոչ մեկը չի կարում, եկեք համախմբվեք, ում ունի խլող մտքեր, մենակ մի նստեք ոչ մի տեղ, մենակ ուրիշ տեղ եք մի կազմակերպեք ու ձևական ցույց մի տրեք, որ դուք կաք ու դուք մտածում եք Արցախի մասին, եկեք ժողովրդի հետ միասին համախմբվեք, եթե ուզում եք անեք, միասին սաղդել անեք, ոչ մեկի չեք թողելու Ղարաբաղի հարցը ինքնորոշ լուծի, ոչ մեկը իրավունք չունի, ով էլ անի, սատկացնելու է ժողովուրդը։ Ժողովուրդ հետևել հայոց կնայք կապած, արդեղը ղեկավարության մի մաս այնա Հայաստան, կեցալին, թորկեն ասացը անին, կլող կնգացեք ձեր կամըն, թողիմ չուկ վեշ մի պես տորակրին, մուկ համաձայն չուկ թորկեն մեր ատապրին, խապիմըն, ասում այլի է, որ ես ու ծորդին դիա վերաբերվելան, կիլան առուղ չի տանը, ադովել է ասում է, ես ոչ թե բանապցումում, այլ արդեն հազնարարականներ եմ տվել, Ահա դու ի՞նչ հազնարական ես մեր հայ ղեկավարությանը, դու ի՞նչ, դու մեր նախագահն ես, դու մեր հայ ազգի դավաճանն ես, մուկ համաձայն չու քո հազնարականներին, ժողովուրդ, շատ եմ խնդրում, եկեք միավորվենք, եկեք ես հիշ քան ես ղեկավարություն կա, հիշ քան այդ ազգի այդ ներգություն մոռացալում, ուրեմն այդ կուսակցությունը վեր կա, ազատ հայերի կուսակցությունը, Ես տորություն կուրկունում, քաղաքացական պայմանագիր կուսակցության,